Ցանկանայի այսօր ամեն փոքր այսպես հանդիպումը սկսել վերջին օրերին տեղի ունեցող երկու խայտառակ իրադարձությունների, առաջինը դա փաստորեն ազատամարտիկների եւ ընդհանրապես քաղաքական գործիչների նկատմամբ տեղի ունեցող բռնություններն են, որը սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցությունը արդեն այդ առույթությամբ առիթ ունեցավ դատապարտելու եւ մեր երիտասարդները մասնակցեցին նաեւ ակցիայի, անունը հիմա այս պահին չեմ կարողանում ուղղակի հիշել։ Հիմա շարունակելով այդ, մեզ համար ուղղակի զազրելի երևույթ է, երբ որ քաղաքական գործիչներին կամ որևիցե մեկին, որևիցե անհատի, հա, կարևոր չի իր ստատուսը, քաղաքական է, ազատամարտիկ է, հասարակական գործիչ է եւ այլն, իր հայացքների կամ իր արտահայտած քաղաքական հայտարարությունների համար, խոսքը վերաբերում է քաղաքական հայտարարություններին, ծեցին ենթարկում, չգիտեմ, երեկոյան մենք այդ ամենը չտեսել ենք, մեր գլխով նույնպես անցել է, ուստի այնպես ավելի զազրելի երևույթ գոյություն չունի, ուստի մեծ հույս եմ հայտնում, այսպես ասենք, հա, որպեսզի ավելի քաղաքականապես կոռեկտ արտահայտվեմ, որ պատկան մարմինները շատ արագ կբացահայտեն իրական դրդապատճառները եւ իսկապես կդատապարտեն թե պատվիրատուներին, թե կատարողներին, որովհետեւ մենք մի հետաքրքիր երևույթ է տեղի ունենում. Հավ գողացողին կարող է 2-3 տարի դատապարտել, իսկ քաղաքական գործիչների նկատմամբ հարձակումներ գործողներին, որոնք ունի քիչ մեջ կունեն, այսպես մի անգամի շատ արագ ազատ արձակեն, ինչը իսկապես խայտառակություն է։ Սա առաջինը, եւ երկրորդը, ցանկանայի խոսել նաեւ վերջին օրերին տեղի ունեցող, մանավ վերջին 20 օրվա մեջ տեղի ունեցող այս դոլարի գահավիժման, դրամի գահավիժման մասին։ Փաստորեն մենք 20%-ով արժեզրկվեց հայկական դրամը։ Երեք մի գիշերում կայծակնային հարցավ 530-ը չենջերում, սա, ինչ ասեմ, խոսում է պետության կարգավորող ֆունկցիաների բացակայության մասին։ Անկեղծ ասած, ես ոչ միայն որպես կուսակցության ղեկավար, այլ նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նայում եմ, թե կենտրոնական բանկի նախագահը ինչպես երկու անգամ հայտարարեց, որ իրենք ագրեսիվ քաղաքականություն կվարեն դրամի գահավիժումը կասեցնելու համար։ Հիմա ինձ որովհետև մեկ կարող է բացատրել, որտեղ է ագրեսիվ քաղաքականությունը եւ ինչպեսի դրսեւորում է ստանում։ Լավ, մի պահ հավատանք, որ հա տեղի ունեցածը քաղաքական մանիպուլյացիաների արդյունք չէ, չնայած համաշխարհային բանկի այսպես հայցից, դիմումից հետո, թե ինչ է կատարվում դոլարի հետ Հայաստանում, մեր կառավարությունը, կենտրոնական բանկը պատասխանել էին, որ կան որոշ այսպես գործարարներ կամ մարդիկ, որոնք մանիպուլյացիայով են զբաղվում եւ այդ դոլար դրամ խնդիրների հետ կապված գումարներ են վաստակում։ Մի պահ հավատանք, որ դա այդպես է։ Այդ պարագայում որտեղ է պետության կարգավորիչ ֆունկցիան, ինչու այդ մանիպուլյացիայով զբաղվողները չեն հայտնվում ճաղավանդակների ցայն կողմ։ Դա էլ փորձենք հասկանալ, բայց պարագայում այս խայտառակ թանկացումները ինչու այդ կարող է, որտեղ մեր պետության կարգավորող ֆունկցիան, իշխանությունների հայտարարությունները որտեղ են։ Եթե ամբողջ աշխարհում բենզինը էժանանում է, որից է մեկ կարող է ինձ մեկ հոդաբաշխ նախադասության բացատրել, թե ինչու Հայաստանում ոչ միայն բենզինը չի էժանանում, այլ նաև թանկանում է։ Ժամանակին ասում էին, որ դե մենք դոլարով ենք առնում, թանկ ենք առնում, մինչև ուրիշ տեղեր էժանանում է, մեր մոտ մենք պետք է թանկներով իրացնենք։ Պարզվեց, որ սուտ դուրս եկա, որովհետև 2008 թվականի ռուս-վրացական պատերազմի ժամանակ, եթե գիտեք, Հայաստանում 5-6 օր հետո այլևս բենզին գոյություն չուներ։ Նշանակում է մեր բենզինի սպառումը թող տևի 10 օր, 15 օր, հա, բերված քանակի, բայց դա այսօր ինչու չի էժանանում։ Այսինքն, այստեղ մենք նորից այսպես ասենք, բախվում ենք շուտապույտ հարստանալու եւ մեծ գերշավություններ ստանալու շատ վատ ու շատ ցավալի իրավիճակի հետ, կամ հուն կատնամտերքի հետ կապված, ասում են կովը տեղական, խոտը տեղական, խոտը օտում, տարաները տեղական են, վայ դոլար դրամ ինչ կապ ունի դա, ինչ է քանկացնում այդ պարագայում։ Մինուսով էին աշխատում։ Ահա, ճիշտ է, կովերը այդ պահին, որ դոլարը բարձավ, կատնապությունը թերևս կովերի շատ արագ պակասեց։ Սա խայտառակ երևույթներ են ու մանավանդ նոր տարվա դիմաց, երբ որ մեր ժողովրդը այս խայտառակ թանկացումների արդյունքում եւս մեկ անգամ առանց էլ ոչ լավորից գտնվելու ավելի վատ իրավիճակում, սա, ինչ ասեմ, խոսում է իշխանությունների ոչ պատշաճ մոտեցման կամ էլ որոշ բարձրաճան պաշտոնյաների մեծ գումարներ շահելու ցանկությունների կամ մոլուցքի հետ, ինչը դատապարտելի է, որովհետեւ անկախ քաղաքական խնդիրներից գոնե սոցիալական այսպես մինիմում բաներ կան, որ գոնե պարտավոր են անել, հասկանու՞մ եք, պարտավոր են սոցիալական մինիմում խնդիրներ կան, որ պարտավոր են իրենք լուծել,
ու այս բարակայում ես տնտեսական բեսպրիցելը որ տեղի ունենում, չեմ կարծում որ լավ բանի կարող են հանգեցնել։ Ու դա պետք չի զարմանալ, թե ժողովրդը ինչու է գնում մասնակցում ինչ-որ մի օլիգարխի, օրինակ, հրավիրած հանրահավաքին։ Բացարձակապես պետք չի զարմանալ դրա համար, որովհետև ինչ ասեմ, ով հրապարակում հայտարարություն անի, գնալու են կողքը կանգնելու են, որովհետև պետք է շատ արագ շտապվել, շուտափույթ ու հասկանալ, թե ինչ է կատարվում, հա, ոնց կարելի է նորարարվանից առաջ 20-30%-ով թանկացնել ապրանքների գները։ Միշտ թանկացումներ տեղի ունեցել են, բայց այսպիսի խայտառակ իրավիճակ, որ մի գիշերում 480 էր, եթե չեմ սխալվում, եկեն անմիջապես մի քանի վարկյանում դարձավ 530։ Կամ գոնե թող հայտարարեն, չգիտեմ, 550 է եւ բան պահեն, հա, ստաբիլ պահեն, որպեսզի մարդիկ կարողանան իրենց հնարավորությունները հաշվարկել, դա էլ չի կատարվում։ Մի խոսքով, այս նորտավաշեմին լավատեսական որևիցե տրամադրություն այս պահին ցավոք սրտի չկա։ Կարծում եմ, որ հանրապետական ինքը առաջինը պետք է շահագրգիռ լինի, որպեսզի այս խնդիրները շատ արագ վերանան, մեկ, եւ երկրորդն էլ շատ արագ բացահայտվեն կազմակերպիչներն ու պատասխանատուները, որպեսզի մեկ անձի կատարած քյալագոզությունը չվերաբերվի, կամ չվերածվի ամբողջ իշխանության հանցանքին։ Այդին համար մեկ խնդիրը պարլամենտի հենց դա է, այսինքն այդ հարցը քննարկի։ Բացարձակ այդ հարցը քննարկելը չի, բայց դա այդ միասին ինչու ոչ այդ հարցը չքննարկի։ Իրենց գործընկերներից մեկին են ծածել, կարծում եմ նորմալ երևույթ է, բայց ոչ միայն դրա հետ կապված։ Պետք է նաև մնացածների մասին էլ խոսեն, հա։ Անպայման չի, որ հակից կամ բարգավաճից մեկին ծածեն, որ բոյկոտ լինի։ Այդտեղ հազարավոր այլ խնդիրներ կան, հա։ Չգիտեմ, ազատամարտիկներ են ծեցում, լեգենդար հրամանատարների են ծեցում, թող այդ պարագայում էլ նույնն անեն, կարծում եմ համենայն դեպս ծեցը ընդհանրապես կապ չունի հանրապետական են ծեցում, բարգավաճ են ծեցում կամ ռեպրեսիան, ընդհանրապես շատ վատ երևույթ է ու դրան պետք է բանով չմոտենալ, հա, այսպես տարբերությամբ չմոտենալ, մեկը հանրապետական է, որ մենք կարելի է, կամ մեկը կոնգրեսի, որ մենք չի կարելի։ Ազատամարտիկներն էին ծեցել, իրենք եթե հնարավորություն ունեին, պետք է այդ ժամանակ էլ բարձրացնեին այդ հարցը, եթե լքում էին, կոնե դրա համար էլ պետք է լքեին։